Գորե աչքն ամենուր ուղերձների շարք, արդյոք հաջողված ես քո բնակավարում։ Սիրելի բարեկամ, լսել ես արդյոք այս արտահայտությունը, Քրիստոսի ներկայությունը օրհնություն է բերում։ Հիսուսի աշակերտները համոզվել են ասված խոսքի ճշմարտացիության մեջ դեռևս շատ դարեր առաջ։ Մի ամբողջ գիշեր ձկնորսությամբ ապարդյուն զբաղվելուց հետո Տեր Հիսուսը խնդրում է նրանց գնալ ծովի խորքը և կրկին փորձել։ Եվ այդ ժամանակ նրանք այնքան մեծ քանակությամբ ձուկ են որսում, որ ուրկանը գրեթե պատրվում է։ Տես Ղուկաս 5-րդ գլխի 6-րդ խոսքը։ Ես հավատում եմ, որ Տեր Հիսուսի ներկայությունն էր այս արտասովոր օրհնության պատճառը։ Իրականում մինչև նրա գնալը աշակերտները ողջ գիշեր քրտնաջան աշխատել էին։ Ղուկաս 5-րդ գլուխ 5-րդ խոսք։ Նախքան Տեր Հիսուսի ներկայությունը նրանք ներդրել էին իրենց ողջ փորձն ու ներուժը։ Նրանք ոչ միայն իրենց գործի գիտակն էին, այլև ունեին անհրաժեշտ ամեն ինչ ֆիզիկական առումով։ Այդ դեպքում ինչ ներպակասում նրանց։ Նրանք մի շատ էական բանի կարիք ունեին՝ Տեր Հիսուսի ներկայության, որը պտղաբեր է դարձնում մարդկանց ջանքը։ Երբեք չհամաձայնես ընդանալ առանց Տեր Հիսուսի։ Այդ անելով դու բախվում ես անօգուտ ու անպտուղ աշխատանք ունենալու և հոգնածությունից ու ջանքերիդ անիմաստ վատնումից ուժասպառ լինելու վտանգներին։ Հովհանեսի ավետարան 15-րդ գլխի 5-րդ խոսքը մեզ փոխանցում է այն անբեկանելի ճշմարտությունը, որ առանց Տեր Հիսուսի մենք ոչինչ չենք կարողանել։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, Տեր Հիսուսի հետ դու կարող ես ամեն ինչ, նրա հետ և նրա խոսքերին հնազանդ կերպով ձգնորսության գնա ցանկացած ծովի ամենախորքերը և կունենաս կյանքիդ ամենամեծ օրհնությունները։ Սա է այսօրվա իմ աղոթքը քեզ համար և հենց այս հրաշքն եմ խնդրում Տիրոջից, որ այն կատարվի հենց քեզ հետ այսօր։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։